Բարի լույս, բարի օր, բարի երեկո բոլոր լսողներին։ Ես Էլմիրա Ավետովնան եմ։ Այսօրվա հաղորդաշարի համար ես ընտրել եմ հետևյալ թեմաները. առողջ ապրելակերպ, սեր, հավատք, ընտանիք, գեղեցկություն, հիգիենա, կոսմետոլոգիա։ Այս հաղորդաշարում ես կպատասխանեմ մի քանի հարցերի, որոնք շատ են հուզում, շատ են հարցնում։ Ո՞վ է մարդը։ Մարդը ամբողջական, ինքնակարգավորվող, կենսաբանական դինամիկ համակարգ է, ֆիզիոլոգիական, հոգեբանասոցիալական, հոգևոր պահանջների միասնություն, որոնց բավարարումը նախատեսում է աճ, բազմացում, շրջակա միջավայրի հետ միաձուլում։ Մարդու հիմնական պահանջները 10-ն են. նորմալ շնչառություն, սնվել, հեղուկներ ընդունել, շարժվել, պահպանել դիրքը, քնել, հանգստանալ, պահպանել մարմնի ջերմությունը, զբաղվել սիրելի աշխատանքով, յոթերորդը՝ պահպանել շփումը այլ մարդկանց հետ, արտահայտել սեփական կարծիքը, էմոցիաները, ութերորդը՝ պահպանել անձնական անվտանգությունը, իններորդ՝ կատարել կրոնական ծեսեր անձնական հավատքին համապատասխան և 10-րդը՝ բավարարել հետաքրքրությունը, խաղեր, զվարճանքներ, ընթերցանություն և այլն։